Ղարաբաղյան պատերազմի հանգամանքների ռուսական քարոզչության պարտադրած վարկածի մասն է նաև ԱՄՆ-ի ճակերտավոր մեկուսացվածության մասին թեզը, նաև Մինսկի խմբի անգործության համատեքստում։ Մոսկվան մեղադրել է ԱՄՆ-ին այս հարցում, այդպիսով փորձելով արդարացնել իր սեպարատ համաձայնությունները Թուրքիայի հետ։ Այն բանից հետո, երբ ԱՄՆ-ն ու Ֆրանսիան նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո հարցեր դրեցին Ռուսաստանի առաջ կարգավիճակի, օկուպացիայի, խաղաղապահների, Թուրքիայի դերի և այլնի մասին։ Մինսկի խմբի արևմտյան համանախագահների բարձրացրած հարցերը փլուզում էին ռուսական ճակերտավոր փրկչության և չեզոքության թեզերը, նրան դարձնելով հակամարտության կողմ, ավելին՝ կողմ ընդդեմ Հայաստանի, բացահայտելով կատարված հանցագործության մասշտաբը։ Այս ֆոնին հայկական շրջանակներում հարց է բարձրացվում, թե ինչու էր ԱՄՆ-ն, որը բավական ակտիվ էր ապրիլյան պատերազմի շրջանում և առաջարկել էր մոնիտորինգի մեխանիզմներ, որն ըստ էության Արցախի սահմանների ճանաչումն էր, այս անգամ անտարբեր։ Ավելին, ռուս հայտնի փորձագետի խոստովանությամբ ապրիլյան պատերազմը կանգնեցրել էր ԱՄՆ-ն սպառնալով Արցախի միջազգային ճանաչմամբ։ 2020-ի սեպտեմբերին Արցախի դեմ ահաբեկչական պատերազմը ռուսական պլանի իրագործման երկրորդ փորձն էր, որը տապալվել էր 2016-ին։ Ինչ է կատարվել այս անգամ ԱՄՆ-ի դիրքորոշման հարցում, եթե հավատանք ռուս փորձագետի հայտարարությանը, որն անկասկած նաև ՌԴ նմանատիպ դերը 2016-ին մաքրելու որոշակի երանգներ է պարունակում։ Պետք է նկատել, որ Ղարաբաղի հարցով Մինսկի խումբը միակ հարթակն էր մնացել, որտեղ ԱՄՆ-ն և Ռուսաստանը գործակցում էին հավասար սկզբունքով։ Միևնույն ժամանակ Ռուսաստանին հատկացված էր ճակերտավոր սև աշխատանքը ընթացիկ կառավարման առումով։ Ստատուս քվոն պահվում էր մի կողմից առկա կոնսենսուսի, մյուս կողմից մի շարք հարցերում, այդ թվում խաղաղապահների կազմի վերաբերյալ տարաձայնությունների վրա։ 2020-ին այս ճակերտավոր հավասարակշռությունը խախտվեց։ Պատերազմի արդյունքով Պուտինն ու Ալիևը հայտարարեցին, որ հակամարտություն այլևս չկա, կարգավիճակի հարցը փակված է։ Միևնույն ժամանակ սա հնարավոր էր միայն հայկական պարտության դեպքում, այդ թվում ռուս խաղաղապահների ներկայությունը, ինչը բացատրում է Մոսկվա-Բաքու-Անկարա եռանկյունում համաձայնությունների և պատերազմի ելքի հարցը։ Պատերազմի հենց հաջորդ օրն այն ժամանակ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կարճ ու կծկտուր հայտարարություն արեց. տեսնենք կարող ենք կանգնեցնել, թե ոչ։ Դա քարտ բլանշ էր Մոսկվային ու Բաքվին։ Թրամփի ընտրվելուց ի վեր չէին դադարում խոսակցությունները, որ նա Կրեմլի գործակալն է և որ նրա վրա լուրջ կոմպրոմատներ կան ռուսական հատուկ ծառայություններում։ Դա չի բացառվում նկատի ունենալով Թրամփի աշխարհիկ բուռն անցյալը, երբ նա Միս Ամերիկա մրցույթի սեփականատերն էր և նկարահանվում էր հեռուստատեսային ֆիլմերում։ Միևնույն ժամանակ ռուս փորձագետներն ասում են, որ ԱՄՆ-ում իշխանության զսպման ու փոխադարձ վերահսկողության, խորքային պետության առկայության պայմաններում նախագահը չի կարող միանձնյա որոշումներ կայացնել, և Թրամփի ծառայությունները Մոսկվային հանգում էին տարբեր հարցերում առանցքային որոշումները մի քանի օրով ուշացնելուն կամ ձգձգելուն։ Այդ օպերատիվ ժամանակահատվածն էլ բավարար էր Մոսկվային որոշակի գործընթացներ սկսելու կամ անշրջելի դարձնելու համար։ Արդյոք Ղարաբաղում էլ տեղի է ունեցել նույնը։ Թրամփի այդ կծկտուր հայտարարությունը դրա վկայությունը կարող է լինել։ Թրամփի հայտարարությունից 17 օր անց նրա պետքարտուղար Պոմպեոն հույս հայտնեց, որ հայերը կդիմանան հարձակումներին, և միայն նոյեմբերի 9-ից հետո Պետդեպը բարձրացրեց հայտնի հարցերը Ռուսաստանի առաջ։ Պուտինն ու Էրդողանն անկասկած ընտրել էին այն ժամանակահատվածը, երբ դեռ Թրամփն էր նախագահը, բայց արդեն կաղ բադիկի վիճակում։ ԱՄՆ նոր վարչակազմը վերահաստատել է այդ հարցադրումները, և հարց է, արդյոք հետևողական կլինի դրանց հարցում։ Ուզում եմ ձեզ մի հարցում վստահեցնել, որ որևէ մեկը չկասկածեք, որ Ռոբերտ Քոչարյան և Սերժ Սարգսյան Հայաստանի Հանրապետության թիվ 1 հակապետական գործունեություն, հայասպան գործունեություն, պետությունը թալանող գործողություններ իրականացնող անձերը իրավունք չունեն և չեն վերադառնալու իշխանության, որքան էլ որ խուճապային, շնչակտուր իրավիճակներում հայտնվեն և պորտկալով այնպիսի գործողություններ հրահրեն և այնպիսի իրավիճակ ստեղծեն, որ
մեր հասարակության մեջ անհանգստություններ ստեղծեն, թե հիմա վտանգ կա Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը կվերադառնան իշխանության։ Սիրելի ժողովուրդ, դուք տեսնում եք, որ իրենք այս պահին նույնպես օգտագործում են այն միամիտի կարգավիճակը, որի մասին մեր տեսանյութի սկզբնամասում ես խոսում եմ։ Այդքան միամիտ եք։ Նրանք այլևս չեն կարողանա վերադառնալ իշխանության։ Նրանք այլևս չեն կարա, որովհետև ես ինչու եմ դա ասում, դա ոչ թե միայն իմ ցանկությունն է, դա Հայաստանի Հանրապետության ժողովրդի լեգիտիմ ցանկությունն է, ժողովրդական ցանկությունն է, որովհետև այդ ժողովուրդը ապրել է այն իրականությունը, ինչի հետևանքով մենք այսօր ունենք այսպիսի իրավիճակ, եւ նրանք այլևս հնարավորություն չունեն ժողովրդի կողմից վերադառնան իշխանության։ Նրանք էլ են շատ լավ հասկանում, որ այդ հնարավորությունը իրենք չունեն։ Դրա համար դեմ են արտահերթ ընտրություններին, հայտարարություններ են անում զինված հեղաշրջումների, չգիտեմ, կոպիտ ու ժողովրդի։ Նրանք այնքան են վստահ, որ ժողովուրդը այդ լեգիտիմ ցանկությունը ունի, որ իրենք չվերադառնան իշխանության, որ այդ ամենից ելնելով իրենք վիրավորում են ժողովրդին ամենաստոր բառերով, ամենավերջին հայհոյանքներով։ Եվ այդքանից հետո մտածում եք, որ կարողանան ժողովրդի միջոցով վերադառնալ իշխանության, այդքան միամիտ մի եղեք, դա պարզապես հնարավոր չէ։ Իրենք նաև մեկ այլ իրավիճակ են փորձում ստեղծել, տեսեք, որ ասեցի, մեկ հոգին կառավարում է մոտորապես 100 եւ ավել ֆեյսբուքյան օգտահաշիվ եւ այդ ֆեյք օգտահաշիվներով փորձում է տպավորություն ստեղծել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները շատ են, այ բոլորը տեսեք արդեն ինչեր են, հայհոյախառն հայտարարություններ են անում եւ այլը, իշխանությունը այլևս լեգիտիմություն չունի, իշխանության այլևս չեն ընդունում եւ փորձում են ժողովրդին հուսահատեցնել, կոտրել եւ այլը։ Եվ նման մեկ գործելաձև, հա, մոտորապես այդպիսի մի պրոցես իրականացրեցին, երբ այդպես թիմով, հազարներով հավանեցին քիչ-քիչ վարչապետի պաշտոնական ֆեյսբուքյան էջը, հետո մեկ օրում հայտարարեցին եւ կազմակերպված հազարներով դիսլայք արեցին վարչապետի էջը, բա տեսեք ժողովուրդը արդեն վարչապետին չի ընդունում եւ այլը եւ այլը եւ այլը։ Ժողովուրդ ջան, դա տակտիկական հնարքներ են, որը փորձում են օգտագործել ձեր միամիտ եւ ձեր բաց սիրտ, մաքուր սիրտ լնելով պայմանավորված։ Այսինքն իրենք փորձում են այդ ամենը օգտագործել կրկին իշա իրենց։ Դուք մի ընկճվեք։ Եթե տեսնում եք, որ ենթադրենք վարչապետի ուղիղ եթերի մեկնաբանություններում արագ մի քանի հոգի եւ այդպես շարունակ հարյուրներ հայհոյանքներ են գրում, չգիտեմ, ամենավերջի ձևով չգիտեմ ինչեր, ձեզ մոտ արդեն տպավորություն է առաջանում, որ հասարակության մեծ մասը այլևս վարչապետի նկատմամբ վստահություն չունի, վարչապետին չի ուզում եւ ընդդիմանում է, քննադատում է, հայհոյում է եւ ձեզ մոտ ինքնըստինքյան առաջանում է հուսահատություն, ընկճվածություն եւ փորձում եք այլևս ձեռնպահ մնալ, եթե պետք է դրական մեկնաբանություն գրեիք, դրական մեկնաբանություն չեք գրում։ Այսպիսի հոգեբանական ճնշման փորձերը շատ են լինելու։ Ես ձեզ մի բան կխնդրեմ։ Դուք առաջնորդվեք միայն ձեր խղճով, ձեր կամքով, ձեր ցանկությունով, ձեր աչքի տեսածով, փաստերով, այլ ոչ թե հորինված, կեղծ
սուտ, խոճապ առաջացնող կամ հոգեբանական ճնշում ձևավորող նմանատիպ հնարքներով։ Մի տրվեք նմանատիպ պրովոկացիոն, մանիպուլացնող, լրատվական հնարքներով, չգիտեմ, անհատների կողմից, ովքեր որ ունեն նման կարողություններ իրենց գործողությունների մի տրվեք։ Դա անընդունելի է եւ չի կարելի։ Մի ընկճվեք, մեկ հոգին 100 օկտահաշվով, քանի որ ինքը բավականին շատ գումար է ստանում, չի կարող մի ամբողջ ժողովրդի հուսահատեցնի համացանցում։ Հենպես որ մի ընկճվեք, տրամադրությունները բարձր պահեք, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ընտրել է իր իշխանությանը, ձեր շուրջը տեսեք, դուք էլ կտեսնեք, որ այն քաղաքացիները, ովքեր որ ձեր շուրջ կողքին են, ձեր շուրջն են, իրենք նույնպես պաշտպանում են վարչապետին եւ ձեզ մի հարց տվեք, բայց այդքան ովքեր են որ համացանցում նման հոգեբանական ազդեցության փորձ անող գրառումներ եւ այդպիսի շատ օգտահաշիվներ կան համացանցում։